Փետրվարի 24-ին քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչությունում հավաստի տեղեկություններ էին ստացվել, որ Մրգաշատ գյուղի բնակիչ 63-ամյա մի տղամարդ տանը եւ օժանդակ շինություններում ապօրինի պահում է թմրամիջոց։ Արմավիրի մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում զննություն է կատարվել նրա բնակության վայրում։ Ջերմոցում հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող մոտ 72 գրամ զանգվածով պարկ, իսկ նկողում նույն զանգվածով լցված պոլիէթիլենային 2 փաթեթ։ Ընդհանուր մոտ 98 գրամ զանգվածի վերաբերյալ տանտերը հայտնել է, որ այն մարիխուանա է, պատկանում է իրեն, կանեփն ինքն է աճեցրել, մշակել եւ պատրաստել անձամբ օգտագործելու համար։ Տղամարդը ներկայացվել է Արմավիրի մարզային քննչական վարչություն։ Մարտի 3-ին Արմավիրի քրեական ոստիկանները ստացան նոր տեղեկություն, ըստ որի Մերձավան գյուղի բնակիչ 41-ամյա տղամարդը նույնպես տանը եւ օժանդակ շինություններում ապօրինի պահում է թմրամիջոց։ Վաղարշապատի քննչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարված զննությամբ նրա տանեկից մառանում հայտնաբերվեց դեղնականաչավուն չորացված մանրացված մոտ 103 գրամ դեղնականաչավուն զանգվածով ապակյա տարա, նույն զանգվածով պոլիէթիլենային 2 տոպրակ, նաեւ առաստաղից կախված կանեփանման ջուղեր մոտ 550 գրամ քաշով։ Ընդհանուր առմամբ հայտնաբերվել են մոտ 795 գրամ կանեփանման չորացված զանգվածներ։ Քննիչի որոշմամբ տղամարդը ձերբակալվել է։ Նմանատիպ հաջորդ տեղեկությունը Արմավիրի քրեական ոստիկանները ստացան մարտի 5-ին։ Այս դեպքում եւս նախաձեռնվեց քրեական վարույթ եւ իրավապահները մեկնեցին Մրգաշատ գյուղ։ Այստեղի բնակիչ 40-ամյա տղամարդու բնակության վայրում կատարված զննությամբ խորդանոցում հայտնաբերվեց կոշիկի, հեռախոսի եւ ծխախոտի մեկական տուփ, լցված կանեփանման 4 զանգվածներով, նաեւ նույն պարունակության պարկ։ Հայտնաբերվածի ընդհանուր քաշը կազմեց մոտ 260 գրամ։ Տանտերը նաեւ ներկայացրեց թմրամիջոցի նմանվող հետքերով ծխամորճ ու 4 կաթուցիչ եւ հայտնեց, որ թմրամիջոցն իրենն է, կանեփն ինքն է աճեցրել, մշակել եւ պատրաստել անձնական օգտագործման համար։ Նա ձերբակալվել եւ ներկայացվել է նախաքննական մարմին։ Մարտի 6-ին Արմավիրի քրեական ոստիկանները ստացան մեկ այլ հավաստի տեղեկություն, որ Մեծամորի բնակիչ 34-ամյա տղամարդը տանն ապօրինի պահում է մարիխուանա եւ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ։ Տեղեկությունը ստուգելու նպատակով իրավապահներն այցելեցին տղամարդուն։ Նա ընդունեց, որ ունի կրիստալ, որը դրված էր հյուրասենյակի սեղանին։ Ըստ տանտիրոջ կրիստալն իրենն է ձեռք է բերել Telegram ալիքի միջոցով անձնական օգտագործման համար։ Մարտի 9-ին ստացած օպերատիվ տվյալներն իրացնելիս Արմավիրի քրեական հետախույզները համագործակցեցին համայնքային ոստիկանության Արմավիրի բաժնի գործընկերների հետ։ Առավոտյան ժամը 6:10-ին Արմավիր քաղաքի Արարատյան փողոցում ենթադրյալ հանցանք կատարած լինելու կասկածանքով նրանք ձերբակալեցին Արմավիր քաղաքի բնակիչ 19-ամյա եւ Արարատի բնակիչ 18-ամյա երիտասարդների եւ վերջինիս վարած Opel Magnish մեքենայով հանդերձ տեղափոխեցին Արմավիրի մարզային վարչություն։ 19-ամյա ուղևորի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն կանեփանման զանգվածով փայլատի թեխի փաթեթ, նույն զանգվածով կաթուցիչ, նաև կրիստալի նմանվող բյուրեղանման զանգված։ Ըստ երիտասարդի հայտնաբերվածները թմրանյութ են։ Կազմված փաստաթղթերն ուղարկվեցին Արմավիրի մարզային քննչական վարչություն, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում շարունակելով համատեղ միջոցառումները քրեական եւ համայնքային ոստիկանները պարզեցին, որ հիշյալ թմրամիջոցները երիտասարդներին տվել է Սյունիքի մարզի բնակիչ 22-ամյա մի երիտասարդ։ Մարտի 11-ին կատարված զննությամբ դեղնականաչավուն կանեփանման զանգված հայտնաբերվեց նաև Opel Magnish մեքենայում, որը ըստ նախնական տվյալի նույնպես պատկանում էր 19-ամյա արմավիրցուն։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քննչական վարչություն, թմրամոլության եւ ապօրինի թմրաշրջանառության դեմ միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մարտի 11-ին քրեական ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչությունում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ Նորատուս գյուղի բնակիչ 62-ամյա տղամարդը տանն ապօրինի պահում է թմրամիջոց։ Նույն օրը ձեռնարկված միջոցառումների արդյունքում տղամարդն իրավապահներին է ներկայացրել 123 գրամ դեղնականաչավուն զանգվածով 2 տարա։ Նա հայտնել է, որ մարիխուանան կանեփի վայրաչթփերից պատրաստել է ինքը անձնական օգտագործման համար։ Նույն օրը Գեղարքունիքի քրեական ոստիկանները ստացել էին նաև նմանատիպ մեկ այլ տեղեկություն, որն իրացնելու համար մեկնեցին Ծաղկունք գյուղ։ Օպերատիվ տվյալը, որ այստեղի բնակիչ 51-ամյա տղամարդն ապօրինի պահում է թմրամիջոց, հաստատվեց։ Նկուղից եւ գոմի տանիքից տղամարդը ներկայացրեց 2.1 կիլոգրամ կանեփի թփեր, ապակյա 5 տարայում լցված 108 գրամ մանրացված մարիխուանայի նմանվող զանգված, 9 գրամ նույն զանգվածով տոպրակ։ Ըստ տանտիրոջ կանեփը քաղել էր իր տնամերձ հողամասում վայրի աճած թփերից եւ պահել անձնական օգտագործման համար։ Գեղարքունիքի քրեական հետախույզները նման մի տեղեկություն էլ իրացրին հաջորդ օրը։ Մարտի 12-ին նրանք այցելեցին Գավառ քաղաքի ազատամարտիկների փողոց, որտեղի բնակիչ 55-ամյա տղամարդն իր առանձնատանը կից աղավնիների բնից ներկայացրեց տոպրակ ու տարա, լցված ընդհանուր 91 գրամ կանեփանման 4 զանգվածով։ Նա նույնպես հայտնեց, որ կանեփն ինքն է քաղել վայրաչթփերից եւ պահել անձնական օգտագործման համար։ 3 դեպքով էլ նախաձեռնվել է քրեական վարույթ, թմրամոլության դեմ միջոցառումները շարունակվում են։
Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102, տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հարգելի քաղաքացիներ, Ներքին գործերի նախարարության շրջի գրասենյակները մարտի 20-ին ժամը 11:30-ից 15:30 ծառայություններ կմատուցեն Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքում Մեհեր Մկրտչյանի անվան մշակույթի պալատի հարևանությամբ, Լոռու մարզի Թումանյան համայնքում Թումանյան քաղաքի 2-րդ փողոցում։ Մարտի 21-ին ժամը 10-ից 16-ը ծառայություններ կմատուցվեն Գեղարքունիքի մարզի Ճամբարակ համայնքում նախկին կինոյի տան հարևանությամբ, Լոռու մարզի Աղթալա համայնքում Աղթալայի կենտրոնական հրապարակում։ Իսկ մարտի 28-ին շրջիկ ծառայության մեքենաները կրկին կլինեն նույն վայրերում ընդունված դիմումների հիման վրա թողարկված փաստաթղթերը տրամադրելու համար։ Ծառայություններից օգտվելու համար այլևս մոտակա գրասենյակ այցելելու կարիք չկա։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության տիրույթում կիրականացվի անձնագրի փոխանակում, հանրային ծառայությունների համարանիշի տեղեկանքի տրամադրում, հաշվառման տեղեկանքի տրամադրում, ժամանակավոր պաշտպանության վկայականի տրամադրում, փոխանակում, հաշվառումից հանում, Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումների ընդունում, անձնագրերի մասին տեղեկանքի դիմումների ընդունում, խորհրդատվության տրամադրում, հաշվառման քննական բաժինների տիրույթում, վարորդական իրավունքի վկայականի փոխանակում կամ կորստյան դեպքում նորի տրամադրում, սեփականության վկայականի փոխանակում կամ կորստյան դեպքում նորի տրամադրում, հաշվառման վկայագրի փոխանակում կամ կորստյան դեպքում նորի տրամադրում, հաշվառման վկայագրում անձնագրային տվյալների փոփոխություն, կիրականացվի նաև տրանսպորտային միջոցի խոտանում, հաշվառման ժամանակավոր կասեցում, սահմանափակումների մասին տեղեկանքի տրամադրում։ Հարգելի քաղաքացիներ, Ներքին գործերի նախարարությունը գործարկել է elections.mia.gov.am հարթակը, որտեղ 2025 թվականի մարտի 10-ի դրությամբ հրապարակված են առաջիկա թիմ ընտրությունների ընտրողների տվյալները։ Հիշեցնենք, որ ընտրական օրենսգրքի 2024 թվականի սեպտեմբերի 10-ի փոփոխությամբ ընտրողները թղթային եղանակով չեն ծանուցվելու։ Քաղաքացիները հնարավորություն ունեն հրապարակված ընտրացուցակներում որոնել իրենց տվյալները։ Մարտի 30-ին կայանալիք ընտրություններին Շիրակի մարզի Գյումրի եւ Արմավիրի մարզի Փարաքար համայնքներում ընտրելու իրավունք ունեցող անձինք իրենց տվյալներին կարող են ծանոթանալ Ներքին գործերի նախարարության պաշտոնական կայքի ընտրություններ բաժնում կամ կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիմ 3003-2025 ընտրողների ռեգիստր եւ ընտրողների ցուցակներ բաժիններում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի թիմ ընտրողների ռեգիստրի որոնմամբ հնարավոր է քարտեզի վրա տեսնել տեղամասային կենտրոնի հասցեն։ Հարգելի քաղաքացիներ, բջջային էլեկտրոնային ստորագրությունը կարող եք ակտիվացնել էլեկտրոնային կրիչ ունեցող եւ առանց կրիչի նույնականացման քարտերով։ Ձեր նույնականացման քարտի PIN եւ PUK կոդերը եզակի են եւ կորցնելու դեպքում վերականգնել հնարավոր չէ։ Սակայն եթե կորցրել եք դրանք, քարտը վերաթողարկելու կարիք չկա։ Նույնականացման քարտով կարող եք մոտենալ բջջային օպերատորի գրասենյակ եւ հեշտությամբ ակտիվացնել էլեկտրոնային ստորագրությունը։ Հարգելի քաղաքացիներ, roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում եւ տուգանքի չափը կկազմի 8000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից եւ վճարեք 20%-ով պակաս։